профутбола Евдалма Гарден Мола ներկայաց նոմեն Կասա Միլանից եւ Միլանի թանգարանից հերթական գոթի տեսանյութը, որը պատմում է հերթական ֆանտաստիկ անկյուններից մեկի մասին, Միլանի պատմության ընթացքում 6 ֆուտբոլիստներ Եվրոպայի լավագույն ֆուտբոլիստի ոչմանն են արժանացել ոսկե գնդակ մրցանակին, որտեղ հենց այս սենյակը այդ 6 ֆուտբոլիստների նույնիսկ կարելի ասել սեփականությունն այս ֆանտաստիկ անկյունը. Առաջին 1969 թվականին Ջանի Ռիվերան էր որ Միլանից ճանաչվեց Եվրոպայի լավագույն ֆուտբոլիստ, սա արդեն Ռուդ Գուլիտի մարզաշապիկն ու ստացած ոսկե գնդակը, այնուհետև հաջորդ 4 տարիների ընթացքում 3 անգամ այս գնդակը Սանսիրո բերեց Գուլիտի հայրենակից Մարկո վան Բաստենը. ՝ 1995 թվականին արդեն Ջորջ Վեան լիբերացի ֆուտբոլիստը ճանաչվեց Եվրոպայի լավագույն ֆուտբոլիստ, Անդրեյ Շևչենկոն 2004-ին ոսկեգույն այս գնդակը բերեց Սանսիրո և Շևայի իհարկե մարզաշապիկը, և դե վերջինը 2007 թվականին Կական էր բրազիլացին, որ ճանաչեց մայրցամաքի լավագույն ֆուտբոլիստ։ Yeah.
ֆուտբոլը եւ Dalma Garden Mall-ը ներկայացնում են։